կողմերից մեկ նայն է, որ մենք չունենք գիտական դիմություն, որ մենք չունենք քաղաքական առողջ ընդդիմություն, որը միայն իշխանապողությունից կամ իշխանության գալուց չկոչ, այլ ունենա ռեալ լավ նախագիծ։ Պարոն Մանասյան, կարծիք կա, որ ՀԱԿ-ը դաշնակցությունը և ժառանգությունը ընդունել են Գագիկ Ծառուկյանի հեղինակությունը և դրա համար գնում են նրա մոտ և ուզում են միավորվել նրա շուրջ։ Իրոք այդպիսի իրավիճակը ըստ ձեզ, ձեր տպավորությամբ։ Ես ինֆորմացիա չունեմ այդ մասին, դա պետք է իրենց հարցնեմ, այդ հարցի պատասխանը ես չգիտեմ, բայց ես կարծում եմ, որ ոչ թե պետք է խոսել անձամբ Գագիկ Ծառուկյանի մասին, այլ նրա կուսակցության մասին, այսինքն դարձյալ մենք պետք է միշտ անհատներից գնանք դեպի քաղաքական ծրագրեր, դա է ճիշտ, մենք միայն այլաբանորեն ենք նույնացնում կուսակցությունը և անհատը, իրականում քաղաքական կուսակցության ծրագիրն է, որ մարդկանց տանում է։ Իհարկե անհատը նշանակում է։ Այսինքն ԲՀԿ-ի ծրագիրը այդ ծրագիրն էր, այդ առանցքն էր, հա, որի շուրջ պետք է։ Ես չեմ կարծում, որ որևէ, ես քիչ առաջ ասացի, որևէ մի ծրագիր, կուսակցություն մեզ մոտ ընդդիմադիր կուսակցություն չունի ուշադրության արժանի այդպիսի ծրագիր։ Այդ դեպքում ինչ է, այս քարյակի, այս քարյակի միավորումը ինչ է, ինչու հենց այդ։ Էգոտեն ամենամեծ ուժն է, ըստ երևույթին։ Բայց հա ֆինանսը կա։ Բայց կա նաև ենթախորք կա, դրա գոյատանությունը կարող է նաև ուրիշ լինի։ Ինչ։ Կապրենք կտեսնենք։ Որ իշխանության սցենարն է գուցե, հա։ Կարող։ Բաչե բաբոյի